Հարգելի սևանցիներ, մեր հայրենակից, Սևանի պատվավոր քաղաքացի, բարերար Վալտեր Մարությանն այլևս մեզ հետ չէ, սակայն նրա կատարած բարի գործերը շատերն են հիշում եւ գնահատում։ Վալտեր Մարությանը բարերար էր եւ իր գործերով, եւ իր էությամբ։ Այդ մասին են վկայում նաեւ 2007 թվականին Ցամաքաբերդի Սուրբ Գևորգ եկեղեցու հիմնանորոգումը, ինչպես նաեւ դպրոցներին ցուցաբերված աջակցությունը։ 2005 թվականից Սևան քաղաքում ամեն տարի Ամանորին Վալտեր Մարությանի նախաձեռնությամբ եւ հովանավորությամբ կազմակերպվել է տարվա լավագույն մարդ սևանցի մրցանակաբաշխությունը, որտեղ Վալտեր Մարությանի կողմից բազմաթիվ սևանցիներ արժանացել են մրցանակների։ Իսկ այժմ անչափ ուրախ, սիրելի, կենսախինդ, էներգիայով լեցուն, մեծ խանդավառության ու հումորի զգացողության տեր անձնավորությունն այլևս հավերժինն է։ Բայց Վալտեր Մարությանի նախաձեռնած տարվա լավագույն մարդ սևանցի խորագրով մրցանակաբաշխությունը շարունակվում է։ Այս տարի եւս այն կիրականանա Վալտեր Մարությանի ընտանիքի օժանդակությամբ։ 2023 թվականից այն անցկացվում է որպես տարվա լավագույն մարդ սևանցուն Վալտեր Մարությանի անվան մրցանակաբաշխություն։ Այս անգամ եւս կարող եք զանգահարել Սևանի Գեղամա կամ STV1 հեռուստաընկերություն 0261 256 58 հեռախոսահամարով մինչև դեկտեմբերի 22-ը ներառյալ ամեն օր ժամը 11-ից 16-ը եւ նշել այն սևանցու անունը, ով արժանի է տարվա լավագույն մարդ սևանցուն Վալտեր Մարությանի անվան մրցանակին։ 2025 թվականի դեկտեմբերի 31-ին Գեղամա հեռուստաընկերության եթերով կհայտարարվի, թե ով է արժանացել երջանկահիշատակ Վալտեր Մարությանի կողմից 2005 թվականից անցկացվող արդեն ավանդույթ դարձած այս տարվա մրցանակին ձեր իսկ զանգերի հիման վրա։ Ձեզ հետաքրքրող հարցերով կարող եք դիմել STV1 հեռուստաընկերություն, քաղաք Սևան, Սարգիս Սևանեցի 6 կամ զանգահարել 0261 256 58։ Նախորդ տարիներին տարվա լավագույն մարդ սևանցի կամ տարվա լավագույն մարդ սևանցուն Վալտեր Մարությանի անվան մրցանակին արժանացած անձանց անունները չեն ընդունվում, խնդրում ենք չառաջադրել։